Եթե մենք հետևեինք Ադրբեջանի նկատմամբ վերաբերմունքին մինչև Վաշինգտոնյան հանդիպումը, ապա այն փոխվում էր ու բավականին արագ էր փոխվում։ Այս գործընթացը հատկապես ակտիվացավ Միացյալ Նահանգների կողմից Աֆղանստանից զորքերի դուրսբերումից հետո, երբ Ադրբեջանը մեծ հաշվով ինչ որ չափով կորցրել էր ռազմավարական կարևորությունը եւ միևնույն ժամանակ այն զուգորդվում էր Ադրբեջանի բավականին ագրեսիվ քաղաքականության հետ Հայաստանի նկատմամբ եւ ընդհանուր առմամբ տարածաշրջանում, այսինքն մի կողմից ռազմավարական նշանակությունը իջնում էր, մյուս կողմից էլ Ադրբեջանը խնդիրներ է ստեղծում, այդ թվում նաեւ ամերիկացիների համար, որովհետեւ ամերիկացիները հետաքրքրված էին ու կարծում եմ հետաքրքրված են տարածաշրջանում խաղաղությամբ ու կայունությամբ, բայց ինչպես կանխատեսում էինք եւ ինչպես այն ժամանակ նշում էինք, Վաշինգտոնյան գործընթացը Ադրբեջանի համար առաջին հերթին հենց Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները վերականգնելու, նոր մակարդակի հասցնելու մասին են, եւ եթե մինչեւ օգոստոսի 8-ը մենք այս տիպի այցեր չէինք տեսնում, մենք հիշում ենք, որ նույնիսկ Արցախի էթնիկ զտումից հետո մի քանի այց չեղարկվել էր ադրբեջանական պատվիրակությունների, ապա հենց Վաշինգտոնյան պայմանավորվածությունները, Վաշինգտոնյան հանդիպումը հնարավորություն են տալիս այսպիսի նոր էջից սկսել կամ վերագործարկել հարաբերությունները։